Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Հեռանկարի տաղավարում է Ազատ դեմոկրատներ կուսակցության նախագահ Խաչատուր Հոգոբերյանը, շնորհակալություն պարոն Հոգոբերյան։ Ես շնորհակալ եմ հնարավորությանը։ Մենք ամփոփելու ենք տարին, բնականաբար, բայց մինչ այդ չեմ կարող չհարցնել ընտրությունների մասին։ Դուք վերլուծել եք, թե ինչու դաշինքը, մենք դաշինքը ստացավ 2% ձայն։ Իհարկե, նախ 2%-ն էլ բավականին մեծ թիվ է, 25,000-ից ավել մարդ մեզ վստահել է, իմ մեր խորին շնորհակալություն ենք հայտնում թե մեր ընտրողներին, թե բոլոր այն քաղաքացիներին, ովքեր ընտրություններով խիստ հետաքրքրված են և հետևում էին։ Ցավում եմ, որ որոշ մարդիկ ընտրություններին չեն գնում, պետք է միշտ հաշվի առնեմ, որ ընտրությունների չգնալով իրենց իրավունքը զիջում են մյուսներին քվեարկության, բայց ինչևից է դա համաշխարհային խնդիր է, միայն Հայաստանում չէ, և այդտեղ այլ հողումներ չեմ անում։ Բնականաբար մենք մեր սխալները նկատել ենք, դիտարկել ենք, վերլուծել ենք, և նաև հաշվի առնելով այն իրավիճակը, որ Հայաստանում կար, ինդիկատի ունեմ, որ առաջի անգամ մասսայական փողաբաժանության կամ կրիմինալի գործուն ազդեցությունը չունեցավ, բայց այնուհանդերձ այնպիսի իրավիճակ էր և ժամանակը կարճ, չեմ ուզում արդարացնել մեր քվեների պակասը, նման խնդիր չունեմ, բայց շատ կարևոր եմ համարում մասնակցել ենք ընտրություններին, զուտ այն առումով, որ այն քաղաքական օրակարգը, որը մասնավորաբար մենք ենք բերել և բերում ենք առհասարակ, այդ քաղաքական օրակարգը ցավում եմ, որ ազգային ժողովում ուղղակի տեղ չի ունենալու, իսկ դրա մասին մեկ անգամ առիթ կլինի ավելի մեծ խոսք։ Հա, ասում են քաղ տեխնոլոգները, որ դաշինք ստեղծելը այդ քանկատ ժամանակում սխալ էր, որովհետև Ազատ դեմոկրատներ բրենդը բոլորը գիտեն, Հանրապետություն բրենդը գիտեն, մենքը չգիտեն։ Կա այդ գործոնը։ Ես չեմ գիտում այդ կարծիքը, ասեմ ինչի, որ դա շատ կար ժամանակում մենք կարողացանք տեղ հասնենք և բոլորն իմանում էին, թե մենք ովքեր են ներկայացնում, միջայլոց նաև որից է մեկին վիրավորելու կարիք չունեմ, բայց Հայաստանում քաղ տեխնոլոգները ավելի շատ ուզում են հարմարացնել պրոցեսները, որպես կանոն կամ զբաղված են ֆակտում գնահատել, դա փաստ է ուղղակի, և որից է մեկի վերլուծությունը գրեթե շատ քչերին է կա, որ մեկ տարվա առաջվանը դնես ու ուղի հակասություն չենի։ Քաղաքական պրոցեսները դա պարզ մաթեմատիկական գործողությունների գումար չեն, դա ընդհանրապես ինքը շատ հետաքրքիր երևույթ է, քաղաքական համակարգը դա կենդանի օրգանիզմ է, և այդ կենդանի օրգանիզմը ունի իր վերուարնումները և դրսևորումները։ Այնուհանդերձ մեզ հաջողվեց այն գաղափարները, որը մենք ենք ցանկանում, որ հասարակությունը դրա մասին մտածի, հավատացեք ինձ համար դա ավելի կարևոր է, և ես զրահանգման կա, քան մեկ կամ երկու քվե ավել կամ պակաս լինելը։ Ցավում եմ, որ ազգային ժողովում միարժեքորեն պիտի ասեմ դա, որևից է նեղացածության խնդիր չկա, իդեպ շնորհավորում եմ բոլոր այն քաղաքական ուժերին, ովքեր ընտրվել են, և մեր ժողովրդին, որ վերջապես ընտրություններ ունեցավ, որը չգնաց համահադական դատարան կամ բողոքներ չեղավ, բայց այնուհանդերձ ցավում եմ, որ մենք ունեցանք միաբևեր ազգային ժողով, դա թե աշխարհակաղակական ընկալումների կամ դրսևորումների առումով մոտեցումների, թե առհասարակ գաղափարական առումով նաև, որտեղ Հայաստանի ազգային ժողովը միատար ազգային ժողով է, և դա իրենք էլ են փաստում, վստահ եմ, դա չեմ կարող չասեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքական օրակարգը, որ այսօր ունի և կա և ցավոք սրտի հետ խնդիրները լուծված չեն, դա ազգային ժողովում չի ձևավորվելու։ Դա լավ երևույթ չէ, բայց նորից եմ ասում, դա բնական պրոցես է, մենք դա դիտարկում ենք ընտրությունները որպես մի հանգրվան, որը ևս անցանք այս կարճ ժամանակում, և վստահաբար պետք է պնդեմ, որ լավ բազա է ստեղծվել, և լավ հնարավորություն արդեն բոլորը ճանաչում են, մեր մոտեցումները գիտեն, և կախված են մեր ճիշտ աշխատանքից ապագայում հաջողություն ունենալը, և մենք լիարժեք աշխատելու ենք և աշխատում ենք, որ այն քաղաքական օրակարգը, որը բերում են Ազատ դեմոկրատները, որ բերում են մեր պարտներները, մեր նման քաղաքական ուժերը, դա Հայաստանում դառնա դոմինանտ։ Քանզի ես վստահ եմ, որ
այլ քաղաքական օրակարգ ուղղակի Հայաստանի մարտահրավերների եւ Հայաստանապետության քաղաքացու այս խնդիրները լուծելու առումով սպառված օրակարգեր են։ Պարոն Կոկոբելյան, տարին, հա, լավ տարի էր, հեղափոխություն տեղի ունեցավ, որը որոշ մարդիկ ունեն վերապահումներ, որոշ մարդիկ չունեն, բայց ընդհանուր առմամբ դրական են գնահատել։ Ես միարժեքորեն համարում եմ, որ շատ դրական տարի էր։ Նախ առաջինը, որ մենք իհարկե հստակեցման դաշտ ենք մտնում աստիճանաբար, թե մեր հարաբերությունների առումով աշխարհաքաղաքական առումով, թե ներքին տնտեսական խնդիրների, այլևս ակնհայտ է ինչը, ինչից հետո է եղել եւ ինչի այդպես եղել։ Ես ազուտ ապրիլյան պրոցեսների առումով չեմ ասում։ Ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում մի իրավիճակ է ստեղծվել եւ փառքաստ որ այդպես է, որ քաղաքացին հասկանում է, որ ինքը դերակատար է Հայաստանի Հանրապետության քաղաքական օրակարգի եւ ընդհանրապես պետության կյանքում։ Դա շատ կարեւոր եւ բեկումային խնդիր եմ համարում։ Եվ ի պատիվ մեր քաղաքացիների անկախ ամեն ինչից ես միշտ այն կարծիքին եմ եղել եւ հիմա էլ այդ կարծիքին եմ, որ միշտ կարողացել են խոհեմ հետեւություններ անել։ Չի կարելի կար ժամանակի համար, ազգային ժողովրդությունը շատ կար ժամանակահատված է եւ պետության կյանքում եւ առասարակ քաղաքական պրոցեսի, դա որա ֆիքսվել ու դրանով հետեւություններ անել։ Նույն փողոցում ցանկացած քաղաքացու խոսասնելիս մենք հասկանում ենք, որ ինքը ավելի քաջատեղյակ է խնդիրներից եւ պատերացնում է ինչ պետք է արվի, քան շատ շրջանակ ներկայացնում են քաղաքական այրերը։ Հիմա խնդիրները մնում են, չէ՞։ Այն խնդիրները, որոնք կան, մնում են։ Ես խնդրում եմ մնացած ժամանակը խոսենք երեք խնդրի մասին, որոնց մասին վարչապետը խոսեց կամ ակնարկեց Պուտինի հետ հանդիպումից հետո. Արցախը, Հապկը, գազը։ Գիտեք, ես դրանք ավելացնեի չորրորդ խնդրը ձերթությամբ Հայաստանի տնտեսության անմխիթար վիճակը։ Եվ ավելացնեի, որ որոշ խնդիրներ ոչ թե մնացել են, այլ ավելի են խորացել։ Օրինակ նույն տնտեսության մեջ միջև այսօր ես դա շեշտելու եմ անպատճառ, չի վերացել մենաշնորը, պայմանական առումով իհարկե որից է մեկին չեն որոշում ինչեր պետք է ներկրի կամ չներկրի, բայց միևնույնն է իրենք նույն դիրքավորված մնում են։ Օրինակ նույն կոռուպցիան եւ ստվերը նույն գազում կա։ Օրինակ գազի կալորականությունը չի բավարարում այն սահմաններին եւ պայմանագրով նշված պայմաններին, ինչ որ Հայաստանը հնապետությունը գնում է այդ գազը եւ քաղաքացին, բայց դրա մասին չեն խոսում։ Ես ձեզ վստահեցնում, որ ազգային ժողովում է շատ քիչ խոսեմ։ Շատ տարբեր պատճառներ դրա մասին չեմ ուզում խոսել։ Հապկը ես խնդիր չեմ համարում։ Հապկի խնդիրը նոր չէ, որ կա։ Ավելին, Հապկում գտնում եմ, որ խնդիրները ուղղակի ի ցույց են դրվել եւ արդեն հասարակության համար հասանելի են եւ հասկանալի, թե ինչ էր տեղի ունենում ընդհանրապես Հապկում։ Հապկը Հայաստանի համար անվտանգության համակարգ չէ։ Եվ նույնիսկ վարչապետն է այդ մասին խոսում, որ պետք է հասկանանք ինչ է տալիս Հապկը Հայաստանին։ Ես սա լուրջ փաստում եմ մի պատճառով, լավ կլինի, որ բացի հնչեցնելը վարչապետը, այլ նաև հետամուտ լինի, եւ հուսում եմ, որ հետամուտ կլինի, որ Հապկը իր պարտավորությունները Հայաստանի Հանրապետության նկատմամբ կատարի։ Մյուսը գազը։ Գազը Հայաստանի այո ամենամեծ խնդիրն է։ Ես գտնում եմ, որ գազի գինը ոչ թե պետք է բարձրանա, այլ ընդհանրակ հնարավորություն կա 30%-ի չստանա։ Եվ կախվածության գործոններից մեկն է։ Դա գազը ես համարում եմ Հայաստանի Հանրապետության համար կներեն ինձ մեր քաղաքացիներ, այն հաշիշը, այն նարկոտիկը, որը անդադ տալով թե տնտեսությունն այս վիճակում պահում, թե գազի գնից կախված, այսինքն մենք ոչ գազային երկիր լինելով դարձել ենք գազային երկիր։ Մեր ողջ տնտեսությունը, մեր ողջ պրոցեսները, գնագոյացումը ուղղակի կապել են գազի։ Ընդհանրապես ինձ համար շատ զարմանալի է էներգետիկ անվտանգության խնդիրը այսօր։ Հայաստանի էներգետիկայում շատ բալանսավորված, ասեմ, 1/3 բաժինի են գնում այլանդրանքային էլեկտրաէներգիայի ստեղծմանը, արև, ջուր, քամի եւ այլն։ 1/3-ը մոտորապես եմ ասում, ատոմակայանի թվերին չեմ ասում, շատ անդրադառնամ, 1/3-ը ջերմո կայաններին գազից։ Հիմա 1/3-ից ավելացել է մեր այս վերջի 10-13-րդ ամսի դրությամբ 40%-ին է մոտենում։ Օրինակ այդտեղ ես գտնում եմ, որ ուղղակի անթույլատրել նույն ռենգոյի հետ կապված պայմանագիրը, որ այդքան թմբարար։ Մեր անելիքը որն է։ Մեր անելիքը հստակ է, օրինակ Հայաստանի Հանրապետությունը շատ կարճ ժամանակում այդ պոտենցիալը ունի, պետք է ստեղծի ալտերնատիվ էներգետիկ համակարգ։ Այսինքն գազի խողովակից Հայաստանին պետք է անջատել ուղղակի։ Դա 10-15%-ից ավել չի կարող լինել։
հավատացնում եմ, ձեզ թվերով ցույց կտամ, եթե հարմար կլինի, հաճույքով արձազուրս կտամ, ժամանակի սուղության պատճառով չեմ ասում։ Հայաստանը հնարավորություն ունի ոչ գազով իր բոլոր էներգետիկ խնդիրները լուծելու։ Դա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, թող ոչ մեկը չփորձի դրան հակառակ պնդումներ անի։ Եթե կփորձի, թող միայն թվերով բերի։ Ես դա կապացուցեմ։ Այսինքն պատերազմը կհիշեք, որ տարիներ առաջ Պարսկաստանից գազ բերելիս խողովակի տրամագծի մասին են խոսում, որ 800 մմ-ից ավել չի կարել, 820 մմ ընդհանրապես։ Եվ այդ դաշտը արվում էր նրա համար Ռուսաստանի կողմից, որ Հայաստանը գազից կախված լինի։ Նույնիսկ ես չգիտեմ, գազի գնի բարձրացում Հայաստանին կօգնի, թե կմնասի։ Շատ անկեղծ եմ ասում։ Իհարկե խնդիրներ կառաջանա, բայց Հայաստանի համապետությունը կկտրվի այդ ավելորդ նարկոտիկից, որը տնտեսությունն անընդհատ այս վիճակում պահում է։ Այսինքն գազային խնդիր որպես այդպիսին, դա անվտանգության խնդիր է, եւ Հայաստանի Հանրապետությունը, կառավարությունը պարտավոր է ուղղակի ժամ առաջ այդ խնդրի լուծումը դա, որը միջև այսօր չի տրվել, այլ հակառակը։ Մյուս տարի անպայման ակտիվորեն քննարկվելու է, այսպես ասենք, Արցախի խնդիրը։ Վարչապետը ասաց, որ այդ խնդիրը Պուտինի հետ երեք չեն քննարկել, բայց հաստատ դրա վերաբերյալ կլինեն որոշակի զարգացումներ։ Ինչ զարգացումներ եք դուք սպասում? Անկեղծ ասած, շատ ակնհայտ է, արդեն ես երեք լսեցի վարչապետին, խոսեց, որ գազից խոսել են, չի լուծվել, Արցախից չեն խոսել, բայց հասկացվում էր, որ սպասում էր, որ Արցախից պետք է խոսեն։ Նախ կուզենան, որ չսպասվի, որ Արցախից խոսենք, նախաձեռնողական քաղաքականություն Հայաստանի Հանրապետությունը դրսևորի և չսպասենք, տեսնենք, ով ինչ է ասում, այլ մենք նախաձեռնենք և քաղաքական օրակարգ թելադրենք։ Եվ ես չեմ գիսում նաև այն կարծիքը, որ ընդհատացվում է, որ Արցախի խնդիրը շատ առանցքային բան եմ ասում, պետք է ժողովուրդը որոշի։ Իհարկե պետք է ժողովուրդը որոշի։ Իհարկե ժողովուրդը պետք է ընտրի նաև իր սխալվելու իրավունքը նույնիսկ ընտրությունների միջոցով, բայց կա մի շատ ակնհայտ իրողություն։ Ժողովուրդը ընտրում է իշխանություն, որ իշխանությունը կարողանա այնպիսի բանակցություններ վարի և այնպիսի արդյունք ստանա, որը նաև ժողովրդին գոյացնի և դա հաստատի։ Բայց չի կարելի, անդադ նաև այդ հռետորաբանությունը անդադ կա, նույնիսկ ասում են, սա ջախջախում է այն մոտեցումները, որ գիտեք, հակառակորդներն ասում, նախ հակառակորդի խնդիր չկա, Արցախի խնդիրը ցանկացած Հայաստանի Հանրապետության և աշխարհի ցանկացած ծայրում ապրող հայի հիմնական խնդիրներից մեկն է։ Եվ այդ առումով չի կարելի տարբերակումներ մտցնել։ Արցախի խնդրով ես գտնում եմ պետք է նախաձեռնողական մոտեցում հիմա Հայաստանը ցուցաբերի, հիմա աշխարհն այո փոխվել է, և Արցախի խնդրում ես գտնում եմ, որ հստակ պետք է փաթեթային լուծում լինի, սիմետրիկ փաթեթային լուծում, մնացածը ուղղակի հեքիաթ է։ Իսկ տնտեսության առումով, որ չեն խոսում, անդադ չի կարելի չխոսել, առանց տնտեսության զարգացման, առանց հստակ շոշափելի արդյունքներ ունենալու, ոչ Արցախի խնդիրը, ոչ գազի խնդիրը, ոչ մնացած խնդիրները ուղղակի լուծումներ չեն ստանա։ Որ արդյունքները դուք շոշափելի կհամարեիք? Ակնհայտորեն, օրինակ, նույն մենաշնորի վերացումը, նոր խոսեցի, օրինակը, որ ասում են, որտեղ է կոռուպցիան, կամ որտեղ է ստվեր, ասեցի, օրինակ, գազում, առնվազն 3-5% միայն թաքցվում է կալորականության մեջ, այսինքն մենք վճարում ենք այլ բան, ստանում այլ բան։ Հայաստանի Հանրապետության շոշափելի տնտեսական զարգացումը կհամարեի, օրինակ, շատ պարզ, եկամուտների ավելացումը, ստվերը բյուջե բերելը, Հայաստանի բյուջեն կրկնապատկելը, դրանք միջելոց հայտարություններ չեն, դրանք շատ արագ գործիքակաց լավորով կարելի է ապահովել։ Եվ գիտես, թող ոչ ոք չզարմանա, ինչով է զբաղված, օրինակ, համապատասխան կառույցները տարիների վեր, ոչ միայն այսօր։ Հասկացանք նախկինում, ես գիտեք ինչ հիշեցի, կներեք, հիշեցի, որ 20 տարի առաջ կամ 98 թվի կեսերին կամ 99 թվին առավոտ թերթում ձեր խմբագրականն էի կարդում, որ գրում էիք, որ եթե օրինակ Գորիսում խոտը չընձվի, այնպես լավ եմ հիշում, ապա դրա համար կարող եմ մեղադրել Հայոց ազգային շարժմանը կամ չգիտեմ, լավ հիշում եմ դա, 20 տարի անցել է միջայլոց, բայց գիտեք, այդ մոտեցումների տրամաբանությունը դեռ Հայաստանում չի փոխվում, անցել է դա։ Շատ հստակ պետք է ցույց տալ։ Իհարկե նախկինում եղել է հստակ կոռուպցիա և շարունակվում է շատ ոլորտներում։ Իհարկե նախկինում եղել է շատ կենտրոնացված տնտեսություն, որի պատճառով Հայաստան աշխատատեղեր չկա։ Շոշափելին կհամարեմ շատ հստակ առնվազն 100,000 աշխատատեղի ստեղծումը։ Շատ բարի, պարոն Հոգոբելյան, կես րոպեում դուք շարունակելու եք քաղաքական գործունեությունը և որ ուղղությամբ։
Ես անկեղծ ասած այդ հարցը չի սպասում, որ դա ուղակի համար է իմ պարտքը, ոչ ավել, ոչ նակաս, ես շարունակելու եմ այնքան ժանակ, միջև ունենանք և իմ և բոլորի զանք երազաց Հայաստանը, որ այլևս ինքնիշխան և ինքնաբավ երկիր է և կարող է իր խնդիրները տնորինել, այլ ոչ թե սպասել, տեսնե գազը թանկանում է, թե ոչ, ինչ են ասում մյուսները և այլ և այլ և հստակ շարունակելու ենք և վստահեցնում եմ, որ մեր քաղաքական օրակարգը, որը մենք ենք բերում, դա սպասարկելու ենք և ամեն ինչ անելու ենք, որ նույնիսկ ցանկացած իշխանություն, եթե մենք չենք դա, նաև սպասարկի այդ քաղաքական օրակարգը։ Եվ առիթից օգտվելով ուզեմ շնորհավորել մեր քաղաքացիների ամանորը, Սուրբ Ծնունդը և հուսանք, որ միայն լավ սուրպրիզներ կունենանք և քաղաքացիների համար շոշափելի և տնտեսական և խաղաղության առումով շոշափելի արդյունքներ։ Շնորհակալություն։ Ես է շնորհակալ եմ։ Հեռանկարի տաղավարում էր Ազատ Դեմոկրատներ կուսակցության նախագահ Խաչատուր Քոկոբելյանը։